Բողոքելու շատ բան կա, այս ջուրը, սենց կոպիտ որ ասեմ, շունը չի խմի։ Հա, շունն էլ չի խմի։ Ամբողջ բաղնիկի կռանթը, վանեն, ջուրը թափ մետլաղի վրան, ոնց որ ցեխաջուր լինի։ Սա լաքայ ալեմ, խմել չի լինում։ Կարաք մի հատ փորձեք։ Գոլ ու ցեխ։ Ես երկու բաժակ խմում եմ, ստամոքսս տակնուվրա ալնում։ Ի վիճակի չեմ։ Էլ ինչ ասեմ։ Գուցե բնակիչներով հավաքվեք, բողոքեք, Մենք որոշել ենք, մենք որոշել ենք գյուղապետարան այցանք զգուշացնենք, եթե հանկարծ որ չլինի, գիծը փակելու ենք, ով էլ գա, ինչ էլ անի, կասենք արեք ես ջուր խմեք, նոր որոշեք։ 170 դրամ փող են առնում, ինչ ասի 50 դրամ, 30 դրամ է չարժի այս փողը, ջուրը։ 30 դրամ է չարժի։ Ամոթ է։ Սա ակունքներին գործարանները բացել են Փաշինյանին հարկ են մուծում, զիբին արտեզյան ջուրն է տալիս են ժողովրդին։ Ես մենակ դրան բանից եմ բողոքում։ Ինչ կանեն չեն անին, ինչ չեն անում։ Մարդիկ հիվանդանում են, ես չեմ կարող խմեմ, ասում եմ չեմ կարող խմեմ։